zinkanko, jebese arkaizunko, jebisinkanko, vorpese kinesjevekri, asas mezanapazor, tunezesor, jebtol mez partismes, vorpese mektounk meros partapanas, jebmitanis mezi posizun, al prekeras mezi chare. Zikor arkaizun, zunutun, parka, tanitamus, sovetanits, amen. Guam, kezones, mechayr, mechter, merondena karoh, katatsoh, siroh, astvot, irknayin hayr. Shonorakalem kezones, es jami hamar, ro vogormetsir mez kokhachits zorutyan tak berelov, mez amarjamneris, yekilenk hoknav, bernavorvats, mer amen inchov, u yekilenk istepes dasuntatsnerin pech. Խնդրում ենք քեզ, դու մեզ իմաստություն տաս, ինչ որ կարդան, ինչ որ լսենք, մեր այս սրտերի տախտակների վրա գրվի, մենք կարողանանք քո ուզած ձևով ապրենք, քո ուզած ձևով շարժվենք, Տեր, միայն քեզ նայենք, քո ճանապարհներին նայենք, չշեղվենք, Տեր Հիսուս, Թե մեզ օգնիր, մենք միշտ քո ձեռքը բաց ենք տալու, բայց դու մեր ձեռքը բաց մի թող, Տեր Ջան. Խնդրում ենք քեզ, Հիսուս Ջան, գրկի մեզ, սեղմի մեզ քո կրծքին, ու մենք միշտ քո ճանապարհների վրա հոգի լինենք, օրհնյալ Տեր, խնդրում աղաչում ենք քեզ, այստեղ բոլորին հատիկ առ հատիկ քո օրհնությունով օրհնես, քո Սուրբ Հոգու, այդ ամենակալ, այդ ամեն ինչ ունեցող Տեր Ջան, դու մեզ օրհնես քո ողորմությունով, հարգես Հիսուս. Անցած թեմայից, ով ինչ հիշողություն ունի, կամ ինչը գտավ կարևոր, ինչը երկրորդական։ Հիմա շատ հետաքրքիր է, որ ուխտը տիրոջ հետ, նա մարանդ ամուսնության ուխտը, այդ ուխտի մեջ, պետքա որ հավատարիմ լինենք, ինչպես երբ տիրոջն ենք ուխտարը, այդպես հավատարիմ լինենք մեր ուխտերի։ Նույն դավաճանություն նա, եթե դու դավաճանում ես քո կնոջը, նա դավաճանում ես քո տիրոջը, նա առաջնում առաջ, որ կանգնելս այդ կնոջը։ Նա շատ կարևոր էր ու շատ լավ էր, դաս ստացեցի։ Որ հավատարիմ լինենք, նա Տերը գնահատում է շատ հավատարմությունը։ Այո։ Իրան հավատարիմ լինենք մինչև վերջ, ինչպես հավատարմությունը։ Հիմա դու կարելի է նաև որպես այսօր, մենակ մարդիկ ամուսնանները կարող կաշկ են, որ ինձ ասում են իրար չենք սիրում, կարող այդպես նաև, որ ամուսնության ինքը ուխտն է, ոչ թե մենք միայն սերը մենք կարծարձենք ինքը, մեր ուխտը մեզ կօգնի, որ սովորենք սիրել ընթացքում և մեր սերը հակատանա, այս ձևով նայենք, թե չէ, զգացմունքի վրա հիմնված չգիտենք այդ մարդկան սերը ինչա իրանց կարծարձելի, որ մի տարի դու կարող որ ես ցանկ, եթե մենք հավատարմություն ենք ընդունենք ու նայենք ուխտ որպես Աստծո միան միջև, Այո, եթե այդ սերը զգացումից վեր բանա, ոնց կարա մեկ լինի, մեկ չլինի։ Դες մի տեսակ շոկ է դեր սովից։ Այո, ուրեմն բայց զգացմունք է, բայց մի զգացմունքը դնես բանականությունից վեր, ինչ կանես, հավասարակշռությունից կզրկվես։ Բայց ներողություն, եթե սերը կեղծա, այդ սիրով նան ուղտ ենք ուղտ ենք ուղտ ենք ուղտ ենք ուղտ Այստեղ նաև էս էլ կա Խաչիկ ջան, եթե մի անգամ իմ բանականությունը չի երիքել, որ եվ զգացումս, եվ բանականությունս, եվ ուխտս անեմ ոնց պետքա, բա երկրորդ երրորդ անգամ ինչ իմանամ, ինչ կանեմ, չէ։ Օրինակ այս մարդու ասացը ինչա, որ դու Սուրբ Գրային այս ճշմարտություններին չնայես, չհետևես, չընդունես, կլոր եկեք նստենք, ժողովուրդ ջան։ Ուղղակի ստեմ։ Հա, մի քիչ բան անենք։ Ժողովուրդ ստեմ։ Հա։
Եվ որպես մեկ ընդմիշտ բան չանենք, ինչ կլինի, դու պատկերացնում ես հանկարծ մեր ծնողները այս մոդելացում ու մտածելակերպ ունենան։ Եվ այսօր ի՞նչն է աշխարհի կործանման բացասական բաների պատճառը, որ այս ուղտերի մեջ հավատարիմ չեն։ Առաջուց էլ է ձերը բավարարում էր ամբողջ կյանքի ընթացքին, այսօր ինչ որ ժամանակ առ ժամանակ ընդհատումները։ Ճիշտ չի՞։ Առակաց երկրորդ գլուխը կարդան, որդիակին, եթե իմ խոսքերը ընդունես ու իմ պատվիրանները մոտը պահես, այ այնտեղ ցուցիր կարդանած վերցնել։ Առակաց երկրորդը չէ՞։ Հա։ Ընդհատում եք։ Սամոսներից հետո։ Երկրորդ գլուխ։ Որդիակին, եթե իմ խոսքերը ընդունես ու իմ պատվիրանները մոտդ պահես, այնպես որ ականջդ իմաստության տաս ու սիրտդ հանճարին բանաս, եթե դու իմաստությանը քեզ կանչես ու քո ձայնը հանճարին ուղես, եթե այն ոսկու պես փնտրես և ծածուկ գանձերի պես խնդրես, այն ժամանակ տիրոջ վախը պիտի հասկանաս ու Աստծո գիտությունը պիտի գտնես։ Քանի որ իմաստությունը Տերն է տալիս, գիտությունն ու հանճարը նրա բերանից են, նա ուղիղների համար փրկություն է պահում, նա ուղղության քայլողների վահանն է, որպեսզի արդարության ճամփաները պաշտպանի և իր սրբերի ճամփան պահի։ Այն ժամանակ արդարությունը, դատաստանը և ուղղությունը ամեն լավ ճամփա պիտի հասկանաս։ Եթե իմաստությունը քո սրտի մեջ մտնի և գիտությունը քո հոգուն ախորժելի լինի, խոհեմությունը քեզ պիտի պահի ու հանճարը քեզ պիտի պաշտպանի, որպեսզի քեզ չար մարդու ճամփից, նենգություններ խոսող մարդուց ազատի։ Նրանցից, որոնք ուղիղ ճամփան թողել են, որպեսզի խավար ճամփաների մեջ քայլեն, չարություն անելով ուրախանան ու չարի նենգություններով ցնծան։ Որոշ ճամփաները ծուր են ու նրանց ընթացքը խոտորնակ է, որպեսի նաև քեզ ազատի օտար կնոջից, շողոքորդություն խոսող օտար կնոջից, որ իր երիտասարդության բարեկամին թողում է և իր Աստծո ուխտը մոռանում, քանզի նրա տունը մահվան է տանում ու նրա շավիղները մեռելներին։ Այնտեղով գնացողները բնավ չեն դառնա ու կյանքի ճամփաներին չեն հասնի, որպեսզի բարի մարդկանց ճամփան գնան և արդարների շավիղները պահես։ Քանզի ուղիղները երկրի վրա պիտի գնացեն ու կատարյալները նրա մեջ պիտի մնան, բայց անբարիշտները երկրից պիտի կորչեն և անորենները այնտեղից պիտի թրցվեն, այսինքն ես թրցնեն, կտրեն, որ մի բան մոլախոտը կտրում ես, չէ, կտրես ու դեն կցես։ Օրինակ ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնենք, տեսեք ինչ է ասում հինգերորդ տնից։ Եթե այն ժամանակ տիրոջ վախը պիտի հասկանաս ու նրա գիտությունը պիտի գտնես, որ ժամանակ։ Եթե ընդեղը բանը պայմանները ասում։ Եթե խոսքերը ընդունես, եթե Աստծո պատվիրանները պահես, եթե ականջդ իմաստության տաս, եթե սիրտդ հանճարին բանաս, եթե իմաստությանը քեզ կանչես, եթե ձայնդ հանճարին ուղղես, այսինքն հանճարը գա քեզ ու ցուցանի, միայն այդ ժամանակ տիրոջ վախը կարող ես հասկանալ։ Իսկ տիրոջ վախն ի՞նչ ես համար։ Կյանքի պատճառը։ Այո։ Եվ ասում իմաստության սկիզբն է։ Ես սուրբ եմ։
Այո, մենք մինչև այս վախը չունենանք, համապատասխան վիճակում չենք կարող հայտնվել եւ մեր ընթացքը չենք կարող համապատասխան ձևով ուղղել։ Այսօր աշխարհի գործանումների պատճառը ի՞նչն է։ Էլի, ոնց որ էպիկենտրոնը ընդունենք, որ տիրոջ վախը չկա այսօր մարդկանց։ Ճիշտ է։ Տիրոջ վախը ունենալուց ի՞նչ ենք ունենում։ Իմաստությունը տերն է տալիս, իրենից վախեցողին կտա, գիտությունն ու հանճարը նրա բերանից են։ Տեսեք 7-րդը, ուղիղների համար փրկություն է պահում, ու նա ուղղությամբ քայլողներին վահան է։ Մարդկանց ինչի Աստված ինձ չի պաշտպանում։ Աստված ուղղությամբ քայլողների պաշտպանումն է, վահանն է։ Ես ուր ուզեմ չեմ կարա կանգնեմ ու ասեմ Աստված, արի ինձ պաշտպանի, Աստված ձևեր ունի։ Հիշում եք Հիսուսը, որ հարություն առավ, ի՞նչ ասեց։ Գնացեք եղբայրներիս ասեք, ես Գալիլեայի լեռան վրա իրենց կհանդիպեմ։ Եթե այդ եղբայրները չգնային այդ Գալիլեա, չբարձրանային այդ լեռը, կհանդիպեին Հիսուսին։ Երբեք չեն հանդիպի։ Ես ուր ուզեմ չեմ կարա գնամ կանգնեմ, ասեմ, ես դեռ իմ հետ ժամադրված մարդու կհանդիպեմ, չէ՞։ Առավել Աստծուն, առավել։ Մենք որտեղ կանգնենք, չենք կարա ասենք, Աստված, ես դեռ կանգնել եմ, ինձ օրհնի, ես պիտի Աստծո ուզած տեղը գնամ, որ ինձ օրհնի։ Գնանք առաջ։ Այստեղ էլի մտքներս պահենք, այս առակած երկրորդ գրքից, որպես ամուսիններ, հայրեր, մենք ինչը կարանք վերցնենք եւ ինչը կարանք մերժենք եւ գնանք երկրորդ գլուխը, հա, երրորդ գլուխը, այս երկրորդը մենք կարդացինք, ճիշտ է, որ ամուսնությունը ուխտ է։ Հա, 17-18 տները, այն անգամ էլ դա նշեցինք, չէ՞։ 17-18 տները, որ ասում է, որ իր երիտասարդության բարեկամին թողնում է եւ իր Աստծո ուխտը մոռանում։ Այո, ի՞նչ պիտի լինի։ Նրա տունը մահվան պիտի տանի եւ նրա շավիղները մեռելն է։ Այո։ Երիտասարդության բարեկամ, այսինքն բանին կողարցի ժամանակը հետը կա։ Հա։ Ու այս երեք կետերը միշտ հիշենք ամուսնության ուխտի մեջ։ Հավատացյալի հարաբերությունը Աստծո հետ, հարաբերությունները ամուսինների միջև, հավատացյալների հարաբերությունները միմյանց հետ։ Ինչի՞, սրանք կարևոր են մեր ուխտի կիրառման ժամանակ։ Հիմա կարդում ենք ամուսնի դերը։ Մարդկության պատմության սկզբում Աստված Աթամին առաջին ամուսնուն հատուկ պարտականություն տվեց։ Եհովա Աստվածը վերցրեց մարդուն ու դրեց եթե մի պարտեզում, որ նա այն մշակի ու պահի։ Ծննդոց 2:15։ Երկու բառերի վրա ուշադիր լինենք՝ մշակի եւ պահի։ Հայերենը չի արտահայտում պահել թարգմանված բառի ամբողջական իմաստը։ Այն ծագում է մի բառից, որի հիմնական իմաստն է պահպանել կամ պաշտպանել։ Ժամանակակից եբրայերեն գիշերային դեդ բառը ծագում է հենց այդ արմատից։ Աստված Աթամին պատասխանատվություն տվեց պահպանելու պարտեզը։ Պահպանել ինչից։ Պարտեզում տեղ չունեցող դաշտի գազաններից, պարտեզ մուտք գործելուց։ Դաշտում շատ գազաններ կային, չէ՞։ Անմիջապես հաջորդ գրքում պարզ է դառնում, որ Աթամը ձախողվեց իր պատասխանատվության մեջ։ Օձը, որ դաշտի գազան էր, մտավ պարտեզ։ Հետո Աթամը ձախողվեց իր հաջորդ պարտականության մեջ՝ պաշտպանել իր կնոջը օձի խորամանկ հարձակումից։ Սուրբ գիրքը չի բացահայտում, թե այդ պահին Աթամը որտեղ էր, սակայն հստակ է, որ նա Եվային մենակ էր թողել։ Այդ պահին Եվան իր մեղքն ավելացրեց իր ամուսնու մեղքին,
Նա զրույցի մեջ մտավ Փոցի հետ։ Տեղի տվեց նրա խաբերությանը ու կերավ արգելված պտուղը։ Նա նաև իր ամուսնուն տվեց դրանից և նա նույնպես կերան։ Սա պարզ է դարձնում, որ մարդկության առաջին երկու մեղքերը թերացման մեղքերն էին։ Աթամը ոչ թե ձախողվեց այն բանում, ինչ արեց, այլ նրա մեջ, ինչ չարեց։ Թերացման մեղքերը տարան գործած մեղքերի։ Երրորդ մեղքը գործեց Եվան, որովհետև խաբեց օձից ու կերավ արգելված պտուղից։ Նա նաև ներքաշեց իր ամուսնուն նրան տալով այդ պտուղից, որ ուտի։ Մարդկության առաջին մեղքը թերացման մեղքն է։ Մարդը իրավասուրկ եղավ։ Այնուհետև Աթամի թերացման մեղքը ճանապարհ բացեց Եվայի գործած մեղքի համար։ Մարդիկ հակված են կարծելու, թե թերացման մեղքերը ավելի պակաս կարևոր են, քան գործած մեղքերը։ Այսինքն, եթե ես թերություն ունեմ, այդ այնքան է մեղքը, իմ գործած մեղքերն են կարևոր։ Բայց, սակայն, ահա թե Սուրբ Գիրքը ինչպես է ներկայացնում դրան։ Մատթեոս 25:31-46-ում Հիսուսը մարգարեական առակ է պատմում վերջին ժամանակներում ոչխար և այց ցեղի մարդկանց դատաստանի վերաբերյալ։ Եկեք այս հատվածը կարդանք միանգամից, ով կկարդա Մատթեոս 25:31-46։ Քսանհինգ գլուխ 31:46։ Այն ժամանակ նա պիտի նստի թագավորական գահի վրա։ Բոլոր ազգերը կհավաքվեն նրա գահի դիմաց, և նա մարդկանց պիտի բաժանի իրարից, ինչպես որ հովիվն է զատում ոչխարներին այցերից։ Ոչխարները պիտի կանգնեցնի աջ կողմին, իսկ այցերին ձախ կողմին։ Հետո թագավորը պիտի ասի իր աջ կողմին կանգնածներին. «Եկեք իմ հոր օրհնյալներ, և ժառանգեցեք այն արքայությունը, որ պատրաստված է ձեր համար աշխարհի սկզբից ի վեր, որովհետև ես քաղցած էի և ինձ կերակրեցի, ծարավ էի և ինձ ջուր տվեցի, օտարական էի և ինձ ընդունեցի, մենք էի և ինձ հագցրի, հիվանդ էի ինձ խնամեցի, բանտում էի և այցելեցիք ինձ»։ Այն ժամանակ արքաները կհարցնեն, թե երբ տեսան քեզ քաղցած և կերակրեցին կամ ծարավ և ջուր տվեցին, երբ տեսան քեզ օտարական և ընդունեցին, կամ մեր և հագցրին, երբ տեսան քեզ հիվանդ կամ բանտի մեջ և այցի եկան քեզ, թագավորը պիտի պատասխանի նրանց. «Ասում եմ ձեզ, որովհետև իմ այս փոքրիկ եղբայրներից մեկին արեցիք այդ ինձ արած եղավ»։ Ապա նա իր ձախ կողմի կանգնածներին պիտի ասի. «Անիծյալներ, հեռացեք ինձնից, գնացեք հավիտենական կրակը, որ պատրաստված է Սատանայի և նրա հրեշտակների համար, որովհետև ես քաղցած էի և ինձ չկերակրեցի, ծարավ էի և ինձ ջուր չտվի, օտարական էի և ինձ չընդունեցի, մերկ էի և ինձ չհագցրի, հիվանդ էի և բանտի մեջ, սակայն այցի չեկաք ինձ»։ Այն ժամանակ նրանք պիտի հարցնեն. «Տեր, երբ քեզ տեսան քաղցած, ծարավ, օտարական, մերկ, հիվանդ կամ բանտի մեջ ու չօգնեցին քեզ»։ Թագավորը պիտի պատասխանի նրանց. «Ասում եմ ձեզ, որովհետև իմ այս փոքր եղբայրից մեկին չօգնեցիք, ինձ օգնած չեղաք»։ Եվ այսպես նրանք պիտի գնան դեպի հավիտենական պատիժ, իսկ արդարները հավիտենական կյանք։ Մենք տեսնում ենք, թե ավետարանի այդ հարվածում ոչխար, այդ, ում անվանում, որ կողմնականեցնում և ինչու։ Շարունակ է։
Ոչխար եւ այս ցերի մարդկանց Դատաստանի վերաբերյալ այս տեսակի համար նա հրճակում է երբևէ ասված ամենազարգրելի Դատաստաններից մեկը։ Ինձանից հեռու գնացեք, ով անից յարմեր, հավիտենական կրակի մեջ, որ Սատանայի ու նրա հրեշտակների համար էր պատրաստված։ Մենք տեսնում ենք դժոխքը Աստված պատրաստել է Սատանայի ու իր չար հրեշտակների համար, մարդիկ կամի գնում ընկերանում։ Ճիշտ է։ Ինչ էին արել այս ազգերը նման սարսափելի Դատաստանի հաշանանալու համար։ Պատասխանը կարող է տրվել միայն մեկ բառում, ոչինչ. Նրանք չէին տվել կերակուր, խմելիք կամ հագուստ։ Նրանք ոչ մի գտասրտություն չէին ցուցաբերել։ Սակայն թերացման այս մեղքերի համար նրանք հավիտենական պատժի դատապարտվեցին։ Տեսեք թերացումն այնքը նշում։ Թերացման մեղքի համար սրան արժանացան։ Աթամի ու Եվայի կրկնակի ձախողումը օրինակ է, որը կրկնվել է ցանկացած հաջորդ սերնդում։ Տղամարդկանց առաջնային և բնորոշ մեղքը թերացման մեղքն է, այլ ոչ թե գործած մեղքը։ Նրանք թերանում են իրենց պարտականությունների մեջ, նախ իրենց կանանց, այնուհետև նաև ամբողջ ընտանիքի հանդեպ։ Նրանց բնորոշ մեղքը իրենց իշխանության սահմանից անցնելը ու տղամարդկանց դերը հափշտակելն է։ Ուրեմն ի՞նչ է, տղամարդիկ թողնում են, կանայք էլ հափշտակում են այդ տեղը։ Երկուսն էլ համազոր մեղքեր են, և նրանց թերացումը, և կանանց իրենց չպատկանող տեղը վերցնելը։ Ֆեմինիստական ագրեսիվ շարժումը լոկ վերջինն է տղամարդկանց և կանանց անընդմեջ թերացումների տխուր հետևանքների երկար շարքում։ Ինչ եւ է, կարևոր է տեսնել, որ տղամարդկանց սկզբնական թերացումը կանանց համար ճանապարհ է բացում դուրս գալու իրենց տեղերից և հափշտակելու տղամարդկանց դերը։ Ըստ իս արևմտյան քաղաքակրթության թիվ մեկ խնդիրը իրավազանց տղամարդիկ են, ինչպես որ իրավազանց զավակների թիվ մեկ խնդիրը իրավազանց ծնողներն են։ Մենք ուրեմն, երբ իրավազանց ենք լինում անհատական կյանքում, ի՞նչ ենք անում, ճանապարհ ենք բացում իրավազանց զավակների աճեցմանը։ Մեզնից հետո է սերնդին։ Հա՞։ Մեզնից հետո սերնդին։ Հա, մեր սերնդին։ Աթամի ու Եվայի ձախողումը աղավաղեց այն հարաբերության կատարելությունը, որ Աստված նրանց համար ծրագրել էր՝ ունենալ միմյանց հանդեպ։ Այնուհետև նրանց ձախողումը մի կողմ չդրեց այն հիմնական սկզբունքը, որի վրա Աստված մտադրված էր կառուցել նրանց հարաբերությունները, որը նա անվանում է նախաձեռնության և արձագանքի հարաբերություն։ Ուրեմն միշտ հիշենք, մեր թերացումները Աստծո հավիտենական ծրագիրը չեն կարողանում շեղել։ Ինչ ա լինում, մենք անհատապես ենք շեղվում։ Այս օրինակի համաձայն Աթամը, որպես ամուսին, պարտավոր էր իր ձեռքը վերցնել նախաձեռնությունը, իսկ Եվան, որպես կին, պարտավոր էր արձագանքել նրա նախաձեռնությանը։ Թույլ տվեք նկարագրել ավելի հասկանալի օրինակով՝ սեռական հարաբերության ակտով։ Տղամարդն իր քայլերի մեջ կարող է լինել դանդաղ և արագ։ Տղամարդը իր քայլերի մեջ կարող է լինել դանդաղ ու արագ չարձագանքել, մինչ կինը գործի է դնում իր կանացի ճարպկությունը։ Միտքը պարզ է, ճարպիկ է կինը։ Սակայն վերջին հաշվով հարաբերությունը տեղի չի ունենա, եթե տղամարդը չնախաձեռնի։ Սա պատճառներից մեկն է, որի համար
որոշ ֆեմինիստներ համասեռամոլ կենսակերպ են ընդունում։ Նրանք հրաժարվում են կախված լինել տղամարդու նախաձեռնությունից։ Հավատում են, որ Արաջիչը մտադրված էր սա դնել որպես օրինակ, որը կվերարտադրվեր սեռերի միջև հարաբերությունների ամեն բնագավառում, տղամարդու ձեռը, դերը նախաձեռնություն ստանձնելն է, կնոջ դերը արձագանքել։ Տեսեք, մարդը քիթը խոթել ա մի նուրբ տեղ, մի թևում ա թե ուջուր չէ, բայց ինչ դեռ նրա բաց է, ինչ մեղքի, այսօր ամբարներ կան այդ առումներով, չէ՞։ Մեր արդի մշակույթի մեջ ինչի՞և է սերերի միջև հարաբերությունների շատ տարբեր ոլորտներ կան, որտեղ նախաձեռնողի և արձագանքողի սկզբունքը մի կողմ է դրվել։ Տղամարդիկ թերացել են իրենց պարտականությունների մեջ, իսկ կանայք հանձն են առել տղամարդկանց դերը։ Անխուսափելի արդյունքը լինի ընտանիքում, ազգի կամ քաղաքակրթության մեջ կարելի է ամփոփել մեկ բառով՝ խառնաշփոթ։ Օրինակ, իսկ Կոմենսկին, որ գրագիտությանը այդքան կողմնակից է, և մանկավարժությունը, ոնց որ իր գրքով է հիմնականում ուղղորդվել, ինչ է ասում։ Կանայք թող գրագետ լինեն, բայց իրենց չնվիրեն գիտությանը, ինչի՞, ընտանիքը կտուժի։ Գիտության նվիրված կինը իր երեխեքով ժամանակ չի գտնի զբաղվելու։ Ինքը ասում է, այդ ասպարեզը թողեք տղամարդկանց, ինչի՞, որ դուք կարենաք սերուն տաճեցնել։ Այլապես ինչ կլինի, այն ինչ որ այսօր կա։ Մարդը իր կարիերայի հետևից ընկնում, բայց չի մտածում, որ իր երեխեքին ա զրկում կարիերայից։ Գնամ իմ ասեմ։ Իհարկե, որ կարծացի ես մենակ մի բան մտածեցի, որ նոր բան, եթե վերցնենք Աստվածաշնչով նայեն, նոր բան չկա։ Մեջը կա մենակ առաջի ասո առաջի այդ խոսքերի պատվիրանները, տղամարդը, ասենք ստեղծված որպես թագավոր կամ քահանա չէ օգնական։ Այդ ամբողջը գալիս է այս պրոցեսը բանով խոսքը, եթե տղամարդը ինչ-որ մի տեղ թերանում ա, կինը քան ինչ-որ օգնական, նա պետք է կատարի այդ գործերը, տղամարդը գործերը կատարի։ Եվ կամաց-կամաց գալիս ա մի պահ, որ տղամարդը թերացումը դառնա ծույլություն, ծույլանում։ Այսինքն ինքը ամբողջովին ինձ դուրս ա գալիս իր ամբիքից կողքտակամում, և կինը արդեն գրավում ա իր ընտրնա պարտականություն։ Կնոջ պարտականություն տղամարդին փոխարինել է։ Դա դիտավորություն չկա, դա չարություն չկա, ոչ մի բան չկա, պարզապես տղամարդ իր տեղից դուրս է գալիս։ Երբ դու լրաց, այո, դիտքերը զիջում ես դա։ Շատ նորմալ երևույթ է։ Նորմալ է, ճիշտ է։ Անցնենք առաջ, ամուսնու պարտավորությունները, որոնք են այն մի քանի գլխավոր ոլորտները, որտեղ ամուսինը պետք է նախաձեռնություն ստանձնի։ Նոր կտակարանը ներկայացնում է 6 հիմնական պարտավորություններ։ Սա ամուսնու պարտավորություններն են։ Թիվ 1. Սիրեցեք ձեր կանանց։ Սա առաջար կամ խորուր չէ, այն պատվեր է, որը հստակորեն շարադրված է Եփեսացիների 5:25-ում։ Ամուսիններ, սիրեք ձեր կանանց։ Ավելի պարզ, եթե չեք սիրում ձեր կանանց, անհնազանդ եք Սուրբ Գրքին։ Ճիշտ է շարադրված։ Այո, ասում ա ոչ խորուր ա տալիս, ոչ էլ առաջարկություն ա անում։ Այսօր ցավալի ա, որ պիտի այս մարդու հետ համաձայնվենք, որ սերը դարել ա առաջար կամ խորուր, հա՞, խորուրդ են տալիս, սիրի։ Ասում ա չէ, պատվել ա։ Օրինակ, ինձ խորուրդ չեն տալիս, մի գողացի, պատվիրում արյալ, մի գողացի, խորուրդ չի տալիս, մի ստի, ռյալ պատվիրում ա, չսպես ու վերջ։ Ճիշտը տենց էլ այս ամուսնու և կնոջ միջև սերը, պատվիրանի նման Աստված ամուսնուն ասում ա, սիրի կնոջը։ Նույն խոսքը նաև ասում է, թե ինչպես պետք է սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է եկեղեցուն սիրել ու իրանձը նրա համար մատնել։
նկատենք, որ սա ոչ թե վեցերորդ վերցնող սեր է, այլ տվող։ Ոչինչ չի պահանջում որևէ մեկից, տալիս է։ Ամուսինն է, որ պետք է իր անձը կնոջ ու նրա համար տալու նախաձեռնությունը ստանձնի։ Ճիշտ ասում։ Համաձայն է։ Ժամանակակից կյանքում շատերը կարծում են, թե սերը զուտ զգացմունքային է։ Սա ոչ լիարժեք բնութագիր է։ Իսկական սերը արտահայտվում է կյանքի ակտով։ Սաղմոս 18:1-ում Դավիթն ասում է. Սրտան սիրում եմ քեզ, Տեր։ Անգլերեն ու թարգմանված է. Սրտան սիրելու եմ քեզ, Տեր։ Շարունակական գործողություն։ Դավիթը որոշում կայացրեց։ Տիրոջ հանդեպ նրա սերը արտահայտվում է կամքի դրսևորման։ Որոշում է կայացրել։ Մշտապես պիտի սիրի Տիրոջը։ Բացի այդ, Դավթի գործած բառը սեր բառի համար կապված է եբրայերեն մի բառի հետ, որը կարելի է թարգմանել. Որովայն կամ արգան։ Դա հենց այն է, ինչ մենք այսօր անվանում ենք աղեկտուր զգացմունք։ Այն ներառում է Դավթի և կամքը և զգացմունքները։ Հենց այսպիսի սեր պետք է ամուսինն ունենա իր կնոջ հանդեպ։ Ուրեմն կամքը և զգացումները իրար գումարած սեր պիտի անվանես ու այդ սիրով հարաբերվես կնոջդ հետ։ Աստվածաշնչյան ժամանակներում ամուսնությունների մեծ մասը պայմանավորվածություն էր։ Ծնողներն էին որոշում, թե ով ում հետ պետք է ամուսնանար։ Սա դեռևս գործում է աշխարհի շատ մասերում։ Սակայն այն փաստը, որ ամուսնության համար պայմանավորված էին, չէր նշանակում, թե չէր լինելու ջեր, խորը, սեր, ամուսնու և կնոջ միջև։ Իրականում այն երկրները, որտեղ ամուսնությունը տեղի է ունենում պայմանավորվածության, տալիս են ամուսնության շատ ավելի բարձր աշճան, քան այսպես կոչված ազատ արևմուտքը, որտեղ բաժանության աստիճանը երբեմն հասնում է 50%-ի։ Այս ասելով, ես պարտադրաբար չեմ խրախուսում պայմանավորված ամուսնությունները։ Ասելիքս այն է, որ ամուսնության հաջողակ լինելը կախված է ոչ թե նրանից, թե ինչպես են մուտք գործում ամուսնական կյանք, այլ նրանից, թե ինչպես են կինն ու ամուսինը միմյանց պահում ամուսնանալուց հետո։ Ինքը ոչ արևմուտքն է բացարձակ համարում, ոչ արևելքը, դեռ ասում է, որ պայմանավորված ամուսնությունները ավելի հիմնավոր, այսինքն որ հետաքրքրվել են տղայի ազգուտակով, աղջկա ազգուտակով, մեծերը խորհուրդներ են տվել, թե ինչի է ընտրությունները կատարել, ավելի պինդ արել են։ Իսկ արևմուտքը, որ միայն երիտասարդները իրենք իրենց վրա են վերցրել, ավելի թույլ արել է, 50%, բայց ասում են, այս սրան չեն պայմանները, նորից կարդանք սա։ Ասելիքս այն է, որ ամուսնության հաջողակ լինելը կախված է ոչ թե նրանից, թե ինչպես է մուտք գործում ամուսնական կյանք, այլ նրանից, թե ինչպես են կինն ու ամուսինը միմյանց պահում ամուսնանալուց հետո։ Հիմա հասկանանք, ինչ է նշանակում ամուսնանալուց հետո։ Եթե երկուսն են հավատարմորեն կատարեն իրենց պարտավորությունները, ինչպես Սուրբ Գիրքն է հանձնարարում նրանց, ամուսնությունը հաջողակ կլինի ու նրանց միջև էլ անկեղծ սեր կլինի։ Մենք ուրեմն տեսնում ենք, որ ընտանիքը, որ ամենակարևոր բանն է, նշում է, որ դրանից կարևոր Սուրբ Գրքի սկզբունքներն են, որ թե ամուսինը, թե կինը պահեն, որ ընտանիքը ամուր։ Խորհուրդ ստացեք,
Երկրորդ, այդ ամուսնության մեջ ի՞նչն է կարևոր, երկրորդ կետը։ Ամուսինը միշտ պետք է տեղ թողնի, որ կինը ազատորեն արտահայտի իր միտքը։ Նա պետք է նաև զգայուն լինի նրա հանդեպ, թե ինչ է մտածում կամ զգում կինը, եթե նույնիսկ վերջինս չի արտահայտում այն բարերով։ Այն զգացմունքները, որ կինը չի արտահայտում բարերով, հաճախ նրա ամենախորը զգացմունքներն են, և ամուսինը պետք է ամենաշատը դրանց մասին տեղյակ լինի։ Ամուսնու ու կնոջ միջև հաղորդակցության խափանումը հավանաբար ամենատարածված եզակի գործոնն է ամուսնության ձախողման հարցում։ Ուրեմն որն է այս ձախողման բանը։ Ամուսնու և կնոջ միջև հաղորդակցության խափանումը հավանաբար ամենատարածված եզակի գործոնն է ամուսնության ձախողման հարցում։ Հաղորդակից չեն իրար, չգիտեն մեկը մյուսին, ով ինչ ա մտածում, ով ինչ ա ուզում, ով ինչ ա իր մտքում դասավորում։ Եվ մեր Խրիմյան հայրիկի գրքերից մեկը, ընտանիք գիրքը տպագրվեց, եկեղեցու շատ լավ գործերի կողքին ամենալավագույններից մեկն էլ սա է, որ ասում է՝ իրար հետ խորհուրդի նստեք, այլապես չեք կարա ձեր միությունը պահեք։ Եվ իսլամից քրիստոնեության ազդեցությունը, որ ով ա կինը, ասում է՝ այդ տգետ կանայք տենց իմաստուն տղերք են ձեր համարվելու։ Յանի մի արհամարեք կնոջ խոհեմությունը։ Եվ առակած գիրքը մեզ ասում է՝ առաքինի կին գտնողը տիրոջից բանի կարողի։ Եթե քո կինը առաքինի է, դու արդեն իմանաս, որ Աստծուց բարիք ունես։ Ուրեմն այստեղ մեզ համար որդ է գրենք մի բան, շատ կարևոր է հաղորդակցությունը։ Ամուսինը պետք է նաև հիշի, կինը իր յուրահատուկ իմաստությունն ունի, որով հաճախ կոչվում է նախազգացում, ինտուիցիա։ Տրամաբանության աշխատատար գործընթացի արդյունքում ամուսինը կարող է գալ մի եզրահանգման, սակայն երբ նա այդ մասին ասի իր կնոջը, գուցե զարմանա, երբ կինն այսպես արձագանքի. Ես գիտեի դա այս ամբողջ ընթացքում, որտեղ ես գիտեր, ինտուիցիայով, իր զգացումով կինը գրկնի անգրի։ Այս չեն էր կարա լիներ, եթե Աստված տված չներ, չի Աստված վատման տարիս ախալջին, ուրեմն երորդ, որոշումն էր կայացրեք։ Երկրորդը որն էր կներես ճանա։ Խորհուրդ ստացեք, իրար հետ ամուսիններով միշտ կոնտակտ եք, եւ ընտանիքի, եւ ընտանիքից դուրս բոլոր հարաբերությունների ժամանակ։ Եթե ուշադրություն դարձնեք, ամուր զույգեր են նրանք, որ այս բանը անում են, իսկ մյուս զույգերը, որոնք այս բանը չեն անում, կարող է ամեն մեկը յուրովի շատ հզոր մարդիկ են, չեն կարա ամուրսույթ լինել։ Երորդը որն էր չէ։ Երորդը որոշումներ կայացրեք։ Մի անգամ ազատ ու հարգալից զրույց եղավ մի ամուսնու և կնոջ միջև։ Նրանք հասան այնտեղ, երբ անհրաժեշտ էր որոշում կայացնել։ Այս դեպքում վերջնական որոշում կայացնելը ամուսնու պարտավորությունն է։ Շատ դեպքերում, երբ լավ հաղորդակցություն է տեղի ունենում, կինն ուրախությամբ է թույլ տալիս ամուսնուն կրելու այդ պատասխանատվությունը։ Պարզը, շատ դեպքերում, երբ լավ հաղորդակցություն է տեղի ունենում, կինը ուրախությամբ է թույլ տալիս ամուսնուն կրելու այդ պատասխանատվությունը։ Այսինքն սա ամուսնուն ի՞նչ է վերապահում, որ միշտ ինքը լավագույն է անի, որ այդ հարգանքը վայելի, հա՞։ Քայլ կատարեք, ուրեմ որոշում կայացնելը դեռ մեր կանգառը չի, մենք քայլերը պիտի անենք։ Հաջորդ կետն է։ Այո,
ընդհանրապես որոշումներ կայացնելու վերոնշյալ գործընթացին որպես դրամաբանական հետևանք հաջորդում է քայլ կատարելը։ Սակայն սովորաբար ամուսինն է այն անձնավորությունը, ով պատասխանատու է որոշում իրագործելու համար ձեռք առնված գործնական քայլեր կատարելու համար։ Դες կարևոր է, բայց վերջում սակայն սովորաբար ամուսինն է այն անձնավորությունը, ով պատասխանատու է որոշում իրագործելու համար ձեռք առնված գործնական քայլեր կատարելու համար։ Գուցե ամուսինը կարիք ունենա շատ առօրյա առաջադրանքներ հանձնարարելու իր կնոջը, սակայն ամուսինը պետք է ուշադիր լինի, որպեսզի պատասխանատվությունների զգալի մասը իր ուսերի վրա վերցնի, հատկապես եթե նրանք նաև ծնողներն են, ծնողներին վերաբերող մասը։ Իսկ գործերի բաշխումը կարող է մասամբ հիմնված լինել նրանց հոգևոր շնորների վրա։ Ով որ գործում հաջողակա, թող է սանի։ Ի վերջո, կինը պետք է կարողանա վստահ լինել, որ ամուսինը իր կողքին կլինի, եթե հանկարծ հանդիպի մի ճգնաժամի, որի հետ ինքը վարվել չի իմանա։ Դու չպետք է կնոջը տասես, օրինակ, թթու դնելը թողել ես իր վրա, ինքը գլուխ չի հանել, ասում մի ասա, ես քեզ եմ հանձնարարել ու վերջ։ Հալա, բանալա, ոնց օգնես, որ ինքը այդ ճգնաժամից դուրս գա։ Այսինքն կարա խորհուրդ տա, չէ՞, գնա տատիս մոտ, գնա մեր ազգի չգիտեմ մոտ, այս ինչը վարպետ խորհուրդ կտա, միշտ ամուսինը իմանա, որտեղ են ճգնաժամերը, իր գործի մեջ, թե կնոջ ինքը պարտավոր է իմանա և նպաստի լավագույնի։ Հինգերորդ օրինակ ճամանքը։ Չէ, դերեր չորրորդն է, քայլ կատարելն, այլի։ Մեկ բառ կա, որը պետք է նկարագրի յուրաքանչյուր ամուսնու վերաբերմունքը իր կնոջ հանդեպ։ Յուրահատուկ։ Միշտ կնոջդ յուրահատուկ պետք է ապրես։ Ինչի՞։ Դա յուրահատուկ է։ Ինչո՞վ է յուրահատուկ։ Ամեն ինչ մեր կինն է։ Այո, եթե դու կնոջդ յուրահատուկ ձեռք չես տալիս, դու ինքդ քեզ յուրահատուկ չես համարում, որովհետև դու ոչ մեկի հետ մի մարմին չես կոչվում, բացի կնոջից, ու կինը ոչ մեկի հետ մի մարմին չի կոչվում, բացի ամուսնուց։ Յուրաքանչյուր ասեք։ Հետո անցած անգամ շատ տպավորիչ էր, շատ եմ կարծում, մեր միությունը դա խորհուրդ է։ Այո, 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 պատահական Արթուրն ու Հասմիկը չեն կանգնել կողքին, իրենք մինչ այդ որոշել են, գցել են, բռնել են, խորտակցել են, բայց երբ որպես ամուսիններ կանգնեցին Աստծո առաջ, ինչ արեցին, ուղ տարեցին Աստծո հետ։ Այս կարես է դիտանելու ոչ հոփանցակ։ Խորով արդեն Աստված ավելի նմար է ստեղծել, ուտ ավելի գիտես, այստեղ մարդկային ազատ կամքն ենք սահմանափակում, ըտեց մենք կդառնանք ռոբոտ, բայց մենք ազատ ենք, օրինակ, ամեն մեկս մինչև մեր ամուսնությունը կարանք ասենք, որ ես ինքս այդ քայլը արեցի, անպայման, օրինակ, մեր կրկությունը ո՞վ է գործել, Աստված, բայց այդ բաժինը մենք կվայելենք, եթե մեր կողմից են մենք հաստատական ունենանք, չէ՞, այլապես ինչ կլինի, չեղյակ կլինի։ Նույնն է, Աստված կանխատես Աստվածա, բոլորիս մտքերը գիտի, բայց ինքը չի բռնանում, մենք ազատ կամքով այդ բաներն անենք։ Ճամանքը։ Դատաստանի ժամանակ Աստված բոլորիս ապացուցելու է, որ միայն ամենաբարինական մեծ է, բայց մենք անձնական մեր կամքի ընդրությունով ճիշտ հակառակն ենք, հրաժարվել ենք, թերացել ենք,
Հավատարակիրքը, որ կարտացինք, ինչ է ասում։ Եթե դու իմ պատվիրանները ընդունես, եթե գաս, եթե ես, եթե ընդունես Աստծո վախը, Աստված էլ քո դեմ ես, ես բաները կբացի։ Մենք չենք ուզում դրանք ընտրենք, ասում ենք թող Աստված ինձ պաշտպանի։ Գնա իր ուզած տեղը, ինքը կանի։ Ասում ենք, ես քեզ վահան կրնեմ, եթե իմ ճամփեքով կանես։ Ճիշտ է։ Օրինակ Կիրակի քարոզը, որ Պողոսը նույն նավի վրա է, որտեղ կան 276 պանց, ինքն էլ ներառյա։ Ինչ էր, և մարդկային գործոնակար, և աստվածային։ Ճիշտ է։ Նավարկում են։ Պողոսը Փոթորիկը նախատեսում է, որ Փոթորիկ ա լինելու, եթե դուրս չգանք։ Ասում է, իրան լսող չկա։ Զինվորական հարյուրապետը մտածում է, այս բանտարկյալինով լսեմ, նավապետ կա, նավավար կա, նրանց ա լսում, նրանք ասում են ձմեռ շուտ գնանք տեղ հասնենք։ Փոթորիկի են հանդիպում, 14 օր դու պատկերացնում ես, որ երկինք ասած լուս, արև չկա, մենակ այդ ալիքներն են, այդ Փոթորիկը ու այդ մութը, ոչ մեկս էստեղ ծովի վրա չեն եղել։ Ու ոչ մեկս չենք պատկերացնում ծովի տարել, ճիշտ է, բայց մի բան պատկերացնենք, հատ ու տարու բերվում ես ինչ-որ մի փեդի կտորի վրա, հույսի նշում չկա, և դա 14 օր ա տևում, Պողոսն ինչ ասում, ասում մի վախեցեք, ոչ մեկից բան չի լինի, գալիս այդ օրը, ինքը հարյուրապետին ասում զգուշ եղին, նավաստիները որ փախնեն, մենք չենք կարա փրկվենք, զգուշերի չփախնեն, որ բոլորովս ապահով նավ դուրս գան։ Կա աստվածային նախախնամությունը, բայց կա մարդկային կողմերը։ Նավաստիներն ուզեցան փախնեին, ուզեցան։ Հանրապետն իր զինվորներով կանխեց, կանխեց։ Պողոսի ասածը ճիշտ դուս եկա, որ նավաստիների փորձառությունով ճիշտ չէ։ Որովհետև Փոթորիկից ոչ մեկը չէր ազատվել, որ իրենք ազատվեին։ 276 հոգից համարկիչ։ Տեսեք մարդկային կողմը, աստվածային կողմը, ու աստված, այդ բոլորը կանխատեսող աստվածը, այնքան նուրբամիջ ավտում գլխի էր չես։ Չէ, դուք գլխել եք։ Էդի հաստատ։ Մի վարկա, որը պետք է նկարագրի յուրաքանչյուր ամուսնու վերաբերմունքը իր կնոջ հանդեպ, յուրահատուկ, եսի մտներդ պահեք։ Յուրաքանչյուր ամուսին պետք է ինքը իրեն ասի, իմ կինը յուրահատուկ է, նրա նմանը չկա, հենց սրա համար ամուսինը պետք է այնպես վերաբերվի իր կնոջը, ինչպես նա ոչ մի ուրիշ կնոջ չի վերաբերվում։ Սա չի վերաբերում լոգ նրան սեռական հարաբերությանը, սա պետք է վերաբերի նրան, թե ինչպես է ամուսինը մտածում կնոջ մասին, ինչպես է խոսում և ինչպես է վարվում նրա հետ։ Եփեսացիների 5:28-29-ում Պողոսը ասում է, որ տղամարդը մասնավորապես առանձնահատուկ անձնական կերպով պետք է սիրի ու հոգա իր կնոջ համար։ Մենք տեսնում ենք այստեղ սերը մենակ չի, սիրի ու հոգա։ Հիմա տարածի մեջ բերումը ավետարանից։ Ամուսիններն իրենց կանանց այնպես պետք է սիրեն, ինչպես իրենց մարմինները, ով որ իր կնոջը սիրում է, իրեն է սիրում։ Որովհետև ոչ ոք իր անձը երբեք չի ատում, այլ կերակրում ու պահպանում է այն, ինչպես Տերն էր եկեղեցին։ Այդ ինձ պիտի կնոջը պահես։ Գալեմ է խնդրեմ։ Անտեղի, անտեղի գորեստը չի բերում գորոզամտության։ Բայց այստեղ չի ասում անտեղի գովիտ։ Այստեղ ասում է անընդհատ գովիտ կոկանոջը, անընդհատ հիմա գովեն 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 գով
Ya ինքը ազատամիտ է։
դուք վստահեցնել ձեզ ամուսիններ, որ եթե այս բանը ցանեք ձեր կանանց մեջ, ապա արագ բերք կհանձեք։ Ինչի՞։ Ոչ, անտեսված չի զգալի։ Մարդու հետ հազար կնանի կուզիները։ Հացս տալիս։ Որին հացս։ Այո, որին խնամում ես։ Սիրում է սա։ Շատ շներ կան, բոլոր շներին բնորոշ է, չէ՞, հավատարմությունը։ Բայց իրեն խնամողին ան հավատարիմ լինում։ Անկամ կենթանական վնասը մեզ մի բան հուշում է։ Դու հա չես կարա, ի՞նչ ուզում ես արա, բայց պետք է, բա ո՞նց կլինի։ Չի լինի։ Բայց ինձ խոսքը կերած մշակը դերեցու։ Շանը։ Բայց ոչ կնոջը։ Շե բեցիկ թեմա։ Դեմի գիտե։ Չէ, կներեք, եթե փեդը ձեռներիցս չկցենք, էստեղ էլ ասում, փեդը ձեռիցս մի քցի, ինչի՞։ Ընտանիքը ղեկավարելու համար, բայց աստվածային կարգով ու օրենքով։ Այո։ Այդ փեդը ավետարանն է։ Կներեք, այսօր մենք պիտի խոստովանվենք, որ մեր հասարակության մեջ ամուսնությունը և տղամարդու, և կնոջ համազոր իրավունք չի նկատվում։ Մեկը մուշտարի է, այն մյուսը ապրանք։ Սկական ինչ չէ, որ քրիստոսի ծնացենք։ Որը սուրբ գիրք չի ու բերում է ողբերգություն։ Դու մարդու հետ որպես ապրանքի չես կարող երկար հարաբերվել։ Ոչ էլ դու տեր ու ծառա խաղալով կարաս ամուսնություն պահես։ Ամուսնությունը ավելի բարձր բան է, քան տեր ու ծառ։ Ներողությունը քեզ են գալիս ամ մեր այսօրվա նուրերը, տելևիզորը, ռադիոները ոնց գալիս են, դրանց են գալիս այսօրվա մեր կացուցած ձևը։ Այո, եւ հաճուկ են դրանք, որ մեզ այդ որակի մարդ։ Մեզ չեն ասում, որ սիրելով պետք է ամուսնանալ կամ եսին ինչ։ Մեզ պարզապես մատուցում են հաճուկ։ Այո, շատ լավ, գիրքը, ցանկությունը։ Կոքվելը, արժեքները իրանց տեղերը զիջել են անարժեք բան։ Այո։ Հեշտասիրություն։ Այո, գալիս է բան են անում, գեղեցկության, ու ծեցված թեմայի համայան դեպիս կարը, գեղեցկության մրցում, ոնցոտ զիվա ճարը։ Ճիշտ է, միսը կարևոր է, միսը հիշում եք առակած գրքում ասմա գեղեցիկ կինը, որ իմաստություն չունի, խոզիկիտ մաստացրած ոսկի օղական։ Այսօր շատերը, Խաչիկի ասած, ոտերը երկար են, մի չգիտեմ ինչը, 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 բայց արդյոք ուղեղում մի բան կա, կամ այսօր մարդիկ հնազան, խոհեմ, իր ընտանիքի համար զոհաբերվող են, մտածում են ինտելեկտի ծուրկը։ Իր անձը առաջ չի գցում, անձը առաջ գցելը կարելա ինտելեկ։ Արժեքները շատ խեղված էր։ Եվ դրա համար էլ այսօր խեղանդամ հասարակության առաջ են կանգնած։ Այսօր գնացել ենք մի բժշկի մոտ, մի հատ մանկական վերմա կա դրած բանի համար շուլալելու։ Այս կինն էլ շատ հետաքրքիր կին է, մեծահասակ է, մասնակիտության մանկաբույժ է, բայց շատ է սիրում են կտորները, սիրում ձևավորյանի դնի, սենց հարեջողով ճանկ կներեք էլի, այս վերմակը չվերցնեմ մեր սեղանից, ունենց ուրախացել եմ, ոնց որ այդ դեպքը մեր տանդաև է ինքնասում, որ պատմում է դեպքը ինչ է։ Հարևանի տղան ամուսնացել է, 6 տարի երեխա չեն ունեցել։ Գնալով սրվել է, որ չէ, սես չի լինի, պիտի բաժանվեն։ Իրանց տղուն երեխա է պետք։ Երկար բուժումներից հետո այդ զույգը երեխա է ունեցել, ու ես այնքան է ուրախացել, դեր այդ բերմակը ինքն է կարում, ասում է գնացի հարևանիս ասեցի, որ բերմակի մասին չմտածեք, ես բուրդ ունեմ, կդնեմ, կկարեմ, կբերեմ։ Ասում եմ, իրական շատ լավ հատկություն է, բայց ընտանիքը, որ Աստված ասում է, դուք մի մարմին եք, մարդը չի հավատում, որ իրենից վեր Աստված կա։ Երեխա տվողն էլ է Աստված, չտվողն էլ է Աստված, չէ՞, ծննդոցից մինչև հայտնություն են,
ինքը որոշում է, այս չինիկը փոխել ենի կրնի։ Ինչա արշեքները, այդ արշեքները, որ մտնում են, շատ բան են ավի։ Իսկ առաջ էդի չկար, չի տվել, չունենք, բրծա, հա, Աստծոն փառք տալով պիտի ապրեն։ Նոր գալիս եմ, ավտոբուսի մեջ իմ հետևից մի հատ աղջիկ է, ջահել աղջիկ է նստած։ Հեռախոսով խոսում եմ, ինչ-որ մի հատ տղայի հետ է խոսում։ Այդ աղջիկա խոսակցություն ես նենց էի ջղայնացել, խնդրում, աղաչում, պաղատում այս տղուն, ասում մի անգամ էլ ինձ ների, չգիտեմ ինչ արել, ինձ ների է խնդրում։ Մի, ասեմ, օպերայից խոսումը, ռոկա էլ է, ինչ է բարեկամություն մետրոյումը, կամաց ավտոմետում, շատ դանդաղակ։ Եթե խոսում, խոսում, խոսումա, մեկ էլ ասեց, նայի ասեց, դու ինձ չես ներում, բայց էն ինչ մեկին ներում ես ասմա, էնի ամուսնացած բաժանված, դու դրա այդ կապնվել ես, եթե մի հատ էլ ես իմ ունից երեխայ ասպասում, դու դրա ներում ես, ինչ չես ներում, խնդրում եմ, աղաչում եմ, պահատում եմ, ինձ ների, ես աղջի քարով ես ասմա, ընդել եմ քո ոտերը, խնդրում եմ քեզ, այսքան խնդրում եմ, ոնց չես ներում։ Որ ասյոս տվարսյան, ինձ չէ կատարվում ես ասյան։ Այդ ներեն է զորում ա, որ դու իրան ներես, այդ ներումը պտի լի մարդը թողես, ասի թողես իրան, չէ ինքը զորում ա, որ Քաոսի մեջ արժեքներ են ծնվում։ Եթե մարդիկ իրենց կյանքը չեն ուզում, որոշի բան էլ արել, որ այդ տղեն ներել է, այսպես մի վերջի անգամ էլ ներել, այս մի անգամ էլ Սերյանն է, այն։ Ճիշտ է, Սերյանն է։ Այդ սենարիստները որ ասեն, լավ է դրես լսել։ Ինչ գիտես մեկը որոշի լսել։ Այո, ես ավտոբուսը լսում եմ ես կամ տեսեք նվիրական ներում, չէ, ես խեսեք ես ախասարակությանը լսել տալիս, դու ով է, ես է նովա։ Իրան էլ որայերը տոնց չէ ասես, ուշել աղջ չկա էլ, նարեմ էլ, հակած, կապած, ակուրատնի, սիրուն, տեսքը տեղը։ Բայց մեջը դատան կարը։ Այո, խոզեք կյողակին։ Նորմալ ադեր ավտոբուսի մեջ դեղ։ Այո, բաց հավարին է դետա, որ նիկ տարի ոնցա։ Այսօր ինչ չի լինում, հա։ Առակած գրքի վերջին գլուխը նկարագրում և գովաբանում է առաքինի կամ գերազանց կնոջ կերպարը։ Այն մատնանշում է նրա բազում նվաճումները, իսկ այնուհետև ավարտում է գովասանքի խոսքերով։ Եկեք առակած վերջի գլուխը կարդալ։ Վեցերորդը չկարդացինք, չէ մանքորդը ասեցինք, գով է, հա, գով է։ Հնձոր ենք սկսել գովաբանելը։ Ով կկարդա առակած առաքինի կնոջ գլուխը։ Շատ լավ գլուխը։ Ով ա կարդացել։ Ես է կարդա։ Ան կարդա արդուր է պատճում, կարդա։ Առաքինի կնոջը ով կարող է գտնել, նրա գինը գոհարներից շատ ավելի է, նրա ամուսնու սիրտը վստահ է նրա վրա ու ավարի կարոտ չի լինի, նաև կյանքի բոլոր օրերում նրան բարիք է բերում և ոչ թե չարիք, բուրդ ու քաթան է փնտրում և ուզածը իր ձեռքով գործում, նա նմանվում է վաճառականի նավերի, իր հացը հեռու տեղից է բերում, նա գիշերով ելնում է ուտան մարդկանցը կերակուր և իր ավախիններին գործ է տալիս, արդի մասին է մտածում ու այն ծախու է առնում, իր ձեռքերի պտուղից այգի է տնկում, իր մեջքը պնդացնում է զորությամբ և իր բազուկները զորացնում, իր վաստակի լավ լինելը հասկանում է,
Նրա ճրակը դիշերը չի մարում, իր ձեռքերը պարզում է իլիկին ու ափերով ռոքն է բռնում, ձեռքը բացում է աղքատին և իր ձեռքերը երկարում կարոտյալներին, իր տան մարդկանց համար ձյունից չի վախենում, քանի որ բոլոր ընտանիքը կրկնակի հանդերձ է հագած, իր համար ծածկոցներ է շինում և իր հանդերձը բեհեստ ու ծիրանի է, նրա ամուսինը ճանաչում է դռների մեջ և նստում է երկրի ծերերի հետ, կտավ է գործում ու ծախում և վաճառականներին գոդիներ է տալիս, զորությունը փառք է հագնում ու վերջին օրերը պիտի ուրախանա, իր բերան իմաստությամբ է բացում և իր լեզվի վրա քաղցրության օրենք կա, քննում է իր տան ճամփաները և ծունության հարցը չի ուտում, նրա տղաները ելնում են ու նրան երանելի են անվանում, նրա այժմ էլ գովում է նրան ասելով, շատ աղջիկներ առաքինի եղան, բայց դու ամենքից գերազանց եղար, վայաչությունը սուտ է և գեղեցկությունը ունայն, սակայն տիրոջից վախեցող կինը պիտի գովվի, տվեք նրան իր ձեռքի պտուղից ու նրա գործերը դռների մեջ պիտի գովեն նրան։ Տեսեք ինչ ասում, նորից կարդամ։ Առակած գրքի վերջին գլուխը նկարագրում ու գովաբանում է առաքինի կամ գերազանց կնոջ կերպարը։ Այն մատնանշում է նրա բազում նվաճումները, իսկ այնուհետև ավարտում է գովասանքի խոսքերով։ Մեջբերում Սուրբ գրքից, նրա որդիները կանգնում են ու նրան երան է տալիս, նրա մարդը կանգնում է ու գովասանում նրան, շատ աղջիկներ են առաքինություն գործել, բայց դու նրանց ամենից էլ գերազանց եղար։ Որոշ ամուսիններ ժլատ են գովասանքի խոսքերի հարցում, դա սխալ տնտեսում է։ Նրանք կզարմանան հայտնաբերելով, թե կինը որքան շատ է փափագում գովաբանվել և թե ինչպես է կինը արձագանքում դրան։ Քո կնոջը գովասանքի խոսքեր ասելը լավագույն նվաճումն է, որ երբևէ կարող ես ունենալ։ Եթե ամուսինը հավատարիմ նվիրված կին ունի, ապա նա չի կարող կնոջը գումարով փոխհատուցել նրա արժեքների համար։ Ինչպես Սողոմոնն է ասում այս հատվածում, նրա գինը ավելին է, քան թե գոհարները։ Ամենաքիչը, որ ամուսինը կարող է անել իր կնոջ համար, նրանց սրտանց գովասանքի խոսքեր ասելն է։ Բայց իմացա որ կնոջի։ Այո, ինչի՞, որ գովասանքների մեջ անցար շռայլության, որի արդյունքը չկա, ինչ է, էլի բալանսից ընկնելա, բայց պետք է, որ կնոջը, երբ նա լավ բանա անում, ամուսինը անմիջապես նկատի ու գովասանքի խոսք ասի, ինչի, երբ դու լավը չես նկատում ու գովասանքի խոսք չես ասում, դու միայն լինում ես վատատես։ Եվ եթե գլուխը վատատեսա, մարմին է ինչ կլինի։ Վատ, այո, հլեկեք ամեն ինչը մենակ գորշ բաները տեսնենք ու խոսենք, մի օր ավտոմատ մեզ հայտնաբերելու են խավարի մեջ, ձևը որնա դուրս կանք աստորույսին, դուրս կանք ու կարողանանք լավը գովել, որ վատն էլ փնովելուց, կանխելուց, ինչ կլինի, ընտանիքը չկոտրեն, բալանսի մեջ պահեն։ Ճիշտ է, միայն մի անձնավորության վատը ասես, վատը ասես, վատը ասես, նա վերջում վատն էլ կարա դառնա, ավտոմատ մենակ քո խոսքերը լսելու։ Այսօր մարդիկ կան զավակներից դժգոհում են, չմոռանան իրենք ինչ են տվել են։ Հա, հիմաք հետո եթե ծնողերը անընդհատ պարսավում են, տերեք ենց ոնց որ իրանց մեջ բանանում։ Թեր աշեկության զգացում, անպայման։ Մոնաղատ հայ տղամարդի պետ բանանում են իրանց երեխեք, հինանընդհատ տենց կոպիտ մեր շրջանի մանանատ, տենց հայերը։ Բոլոր
շրջանների ես կասեի լավագույն բանը երեխեն այսօր մեծ մասշտաբի համար եմ ասում քիչ տոկոսի համար չէ որ համար վերածնողները դեռ պետք բավականին դրա կանա երեխայի համար դրական կոշանարար ես արտասահմանցներ հասարակական կոշանարար կա եւ դրական կոշանարար այո Ուրեմն անցյալ տարի հենց այս ժամանակներն էր կոնֆերանսի գնացինք այս մարդը քրիստոնեական միջազգային ճամբարներ կազմակերպության հիմնադիր նախագահն էր սա մի բան պատմեց ասում եմ մի օր ընկերս ինձ ու կնոջս իրենց տուն կանչեց ասում եմ գնացինք այտենց հասուն աղջիկներ ուներ Ասում եմ դուս եկանք ճանապարհին ես կնոջս ասի սրա աղջիկները անառակ են դառնալու։ Հայ ասեցի շտաշան մարդ ես։ Մարդել իր մոտիկ ընկերոջը երեխո համար այդպես բան ասի։ Ասում եմ ասի տեսածից եմ բանանում։ Ես չեմ կամենում։ Բայց այս մարդը ինձ դիրքա բռնեմ, որ իր աղջիկներին ինքը դրտելու է այդ ճանապարհը։ Ինչ էր որ չեմ։ Ասեց ինչն է պատեցիր որ այդ դաժան բանը պաշտինս մի քանի անգամ շեշտեց այդ դաժան խոսքն էս ասում ասում ասեցի իր աղջիկների նկատմամբ շատ վայրակ ու բիրտեր այս աղջիկները ցանկացած տղամարդու որ հանդիպեն որ մի քիչ իրենց փաղակշի սրանք ավել պակաս հաշիվներ չեն անելու գնալու են Ու ասեց կարողա տեսկով են աղջիկներ են ընդ փորձարու տղամարդկանց ձեռնունեն սրան ծանրանակ սարքեն։ Ասմա տենց էլ եղա, մենակ մի աղջիկը նորմալ ընտանին կազմեց, են մյուսը գերագույն անառակ, ամբողջ եկեղեցին աղոտքի կանգնեց, իսկի դարձի եկա, են մեկ մասես դեռ այդ ճամփի մեջ է։ Ու ասես գիտեք ես պատ օրինակ ինչի եմ ես ձեզ պատմում, ցավն է նա, որ օրն այսօր հերը չի ընդունում, որ իրա առանձնա։ Ասում է, ես իրա հետ որպես մոտիկ ընկերոջ ուտեղ էր ասեց, ասեց ձեր կովկասյան մտածողությունը շատ տարբեր է ու ոչ սուրբ գրային։ Ասես դուք մոտիկ ընկեր համարում եք նրան, ով կեղծավորություն անում ու ձեզ կողմ։ Իսկ ասեց մեր մոտ մոտիկ ընկերը նա է, որ գալիս է քո բացերն է քեզ ասում։ Որպես ասում եմ մոտիկ ընկերոջ, ես քանի անգամ իրան ասեցի, այդ երեխեն, որ աղջիկ է ծնվել, ինքը մեղավոր չի։ Եվ ոչ էլ իր աստեղծողն է մեղավոր։ Իր աստեղծողը լավ գիտի, որին ինչ սեռով ընտրում եւ ինչի համար։ Բայց դու նրան վատին ես բան անելու։ Քո երեխեն քո մեջ հնարան չի տեսնում։ Քո երեխեն քո ներկայությամբ վտանգ է տեսնում իրան փնովելու, անարգելու, նվաստացնելու ու նրա ուրիշ տեղ են արան պետի գտնի։ Ասում է ոչ մի խորհուրդ ինքը չեն ընդունում։ Ինքը նաև էլ ասեց, որ այսօր մարդիկ այդ որ խորհուրդ չեն ընդունում, ինչ են լինում, դառնում են շատ նաիվ անձնավորություններ, խորություն չունեցող։ Ինքը մենակ սաղեր բաներ նա։ Եվ խորություն չունեցող անձնավորությունները համար առաջի նկարան ասեց իրեն սիրելի երեխեքի կործանը պատճառ են առնում։ Գնանք առաջ։ Եթե ամուսինը հավատարիմ նվիրված կին ունի, ապա նա չի կարող կնոջը գումարով փոխհատուցել նրա աշակերտների համար։ Ինչ ա նշանակում գումարով փոխհատուցել։ Այո, այսօր շատ կան այդ մտածում են, մարդս պետք եղած ֆինանսը ապահովում է, ով ուզում ա թող լինի։ Եվ շատ ամուսիններ են, տղամարդիկ են մտածում են, այդ ֆինանսն ա էլ գրտին կրակ ա ուզում, ինչ պետք ա տալիս են, ինչ կարա թող անի։ Սա ընտանիք հասկացողություն չի։
որովհետև սուրբ գիրքը արդեն գումարով չի փոխադրվում, ասում են նրա գինը ավելին է, քան գոհարների գինը, ո՞վ կարա այդ գումարը վաստակի դատել մոջ։ Ամենակիչը, որ ամուսինը կարող է անել իր կնոջ համար, նրան սրտանց կովասարքի խոսքեր ասելն է։ Երբ տեսեք, այստեղ սրտանց բարի վրա է ուշադրություն, երբ ես դու սրտանց գողում, շինչուց է չես գողում, սրտանց, երբ գործնականում մի բան կա, չէ՞, հա, սրտանց ես այդ ժամանակ գողում, Երբ վերջին 7-րդ կոչը մի փորձառու ծառայողի մի անգամ հարցրեցին ինչ-որ մեկի մասին, նա լավ քրիստոնյա է, ծառայողը պատասխանեց, չգիտեմ, ես դեռ չեմ կարող ասել, նրա կնոջը չեմ հանդիպել, սա իմաստուն պատասխան էր, ամուսնու հաջողությունը երևում է կնոջ մեջ, Ինչու չփորձել սա քեզ վրա, որպես ամուսին։ Գուցե քեզ պետք է ավելի կենտրոնանալ ինքդ քեզ վրա և ավելի շատ քո կնոջ վրա։ Ինքդ քեզ, ինչպես նաև նրան, հետևյալ հարցն ուղիր, որպեսզի գնահատես քո իրավիճակը։ Արդյոք նա կինը ապահով ու բավարարված է։ Արդյոք հպարտանում եմ նրանով։ Ամուսինը հպարտանում է կնոջով, եթե պատասխաններն այո են, ուրեմն դու հաջողակ ամուսին ես։ Սակայն, եթե քո կնոջ էության մեջ կան ակնհայտ ոլորտներ, որոնք կիսատ են, եթե կինդ լարված և անապահով է երևում, ապա պետք է ստուգես քո վարմունքը որպես ամուսին, հետևաբար, լավ կանես, Եվս մեկ անգամ ընթերցես, որպես ամուսին, քո պարտավորությունների վերոնշյալ ցանկը։ Այնուհետև, եթե տեսնես, որ թերացել ես, ապա շարիր ու խնդրիր նրա շնորհը Աստծո, որը քեզ պետք է այդ ամենն ավելի լավ կատարելու համար։ Համաձայն եմ։ Ճեմակ Տուրջան, 7-րդը ինչ կրենք։ 7-րդը ձևակերպում ենք, որ երկու հարցի պիտի մարդը պատասխանի, արդյոք կինը իր ներկայությամբ ապահովված ու բավարար է, և ամուսինը արդյոք հպարտանում է իր կնոջով, եթե ես երկու հարցերն են այո չէ, ուրեմն ամուսնության մեջ թերի բան կա։ Ասում ես սակայն, եթե քո կնոջ էության մեջ կան ակնհայտ ոլորտներ, որոնք կիսատ են, եթե կինդ լարված է և անապահով է երևում, ապա պետք է ստուգես քո վարմունքը որպես ամուսին։ Ինչի՞, ամուսինը որպես գլուխ, նաև պիտի լինի իր կնոջ ուսուցիչը, նրան դրական ուսուցում տանը։ Միտքս պարզ է, օրինակ, կինդ հա բազմողումները անում, բա ուր ես դու, գլուխն ես, չէ, ուղեղը պիտի աշխատի, որ կառավարի մարմնի, որ ասես հո, կայնի, սես չի վերուդիրը, սես չի նիստուկացը, այս մարդը հետո այս բոլոր բաների, ավելի մանրամասը, ավելի մանրակրկիտ պատասխաններ է տալիս, ինչու այդպես անել։ Իսկ այսօր ինչն է ցավալին, որ ամուսինը որպես գլուխ իր դիրքում չի ուզում միշտ մնա։ Ով պետք է շտկի քո կնոջ թերացումները, օրինակ, հա, եթե կա, կամ քո կինը քեզանից լավն է, մարմինը կարա ուղեղին կառավարի։ Իհարկե ոչ։ Ուրեմն ուղեղը կապված է հարը։ Հա, բայց ինչի՞ ծապել։ Որովհետև աստվածային կանոնով չենք ուզում ապրենք, այս մարդու շեշտադրումը գիտես ինչ է, աստվածը քեզ արարել և այդպես է արարել, դու մնա քո վիճակում, կտենաս ուժը չի պատում, ինչ-որ տեղը խելքը չի հասնում, տես ինչ ասում, այնուհետև, եթե տեսնես, որ թերացել ես, ապաշխարի ու խնդրի նրա շնորհը,
Որը քեզ պետք է այդ ամենը ավելի լավ կատարելու համար։ Մարդ կա, գիտի ընտանիքի բոլոր թերացումները միայն կնգաթերության հետ է կապված։ Անիշ չի գիտակցում, որ համար առաջինը իր հետ է կապված։ Օրինակ, որ ընտանիքն է լավ կառավարվում, որի ամուսինն է լավ կառավարիչ և աստվածային կարգի կանոնի օրենքի։ Ես չեմ ասում եմ բռնապետերին։ Օրինակ Համլետը երկար մի ընտանիքի մասին էր պատմում, ասում է գնում էր հյուր, մեկ էր, չորս երեխա է ունեցել, տղա աղջիկ, բայց երեք աղջիկ մի տղա, բան կաներ, կխմեր, կնգան երեխեքին, հելելեք կայնեք, պտի ասում է ստիպված լնենք կայնեին, եթե չկայնեին, հա ողբերգություն էր, այդ բոլոր ներկաների մոտ թաթախեր ցեղը հաներ։ Հենը նստեք, նստում էին, տենում էք, ոնց են ենթարգում։ Ու տենց, հազար ու մի բան էր, ինչ եղա։ Հապարտանում է, որ եղի։ Չոր սերեխում տանիքներ նշպախվում։ Հակայն է, նստեն էր ու իրանց կործը։ Չեմ ակուր էդ մարդում մենակ է թեղջեն է ենթարգում, չէ, բայց որպես ամուսին, ինչ արդյունք տվեց։ Դե ինչ է իրան փալասի տեղ դրել։ Դե չեմ, ամեն մեկս յուրովի մեր խելքի կտրածով ենք մեր ընտանիքը կազմել, որը սխալը, մենք պիտի մեր ընտանիքը կազմենք Աստծո Սուրբ գրային հիման վրա։ Ամեն։ Հա, և գիտես ինչ ա, շատ տղամարդիկ մտածում են, եթե կինը ճիշտ էլ է, ճիշտը չպետի անցնի, գլուխն ինքն է, այս էլ մի ողբերգություն է, այո, դու Աստծուց ես շեղվել, եկել ես կնոջդ ես շեղվացանում, ինչքան կարաս ուրիշին մեղադրելով դու քո գործերը առաջ տանես։ Հա, այո, կապվածահար ուղեղն է այսի, որ չի պատկերացնում ինչա։ Ուրեմն, ի՞նչ է մեր կյանքի նպատակը, ոնց որ առակած գիրքն է ասում, չէ՞, իմանանք, մեզնից վեր Աստված կա, ընգնենք իր ճամփեքով գնանք, իր իմաստությունը սովորենք, իր վախը մեր սրտի մեջ տեղ ունենա, ի՞նչ կլինի, մենք կատարելապես պաշտպանված կլինենք։ Ինչի՞ց։ Չորից։ Համար առաջինը չարքից, սատանայից ու մեղքից, ասեք։ Բան կարելի ասած, որ ինակ մեր, ես հանկապես տենում եմ մեր, թե մեր շրջապատն, թե մեր հայկակ անվանում էլի, չեմ ասեմ մեծամում, երևի մեծամարդություն, ամիկությու սխալանում, այս հպարտություն ավելի շատ ոլով պարտատեր, թե որ մի քիչ առաջ ասեցի քինը ճիշտ ասեմ, բայց ամուսնում չէ, ես ոլուխն եմ սենց կարել ասաց այս հպարտություն արդեն, որ ես պտի ասեմ, ինքը գիտի որ սպատա, բայց ասում են չէ ես պտի ասեմ։ Այդ էլ լավ բանա, որով հետև ասում են հպարտությունը գնուման, ինչն է հետևում իրեն, ավերումը, ակործանումը, հպարտության հետևից ավերումը, կործանումն է գնում, և այսօր ինչի են մարդիկ կործանվում, այդ էլ ճշմարտության մի կողմնը ու բազմակողմ բաներ կա, մեկը Խաչիկի ասացին ինքը ծուլանում ա հեկավարելու ամեն ինչը գցում ա գնա, ոնց գիտես, էն մեկը հպարտությունից իա հետ էր պակաս, կնիկս հանկարծ ասի, էս օրանպա անձրև կգա, ես պտի ասեմ չի կարող պատահիք, որը բան չի փոխում, ընդամենը ինչ ա կործանում ա, կարող ա դրսում անձրևի տակ բաներ կար, խեղ-խեղքի տար, բերեին տուն ազատ էր, ճիշտ է, ամենալ կարևոր է, որ մենք Աստծո գերակայությունը, մեզնից գերի վեր գոյությունը պիտի ընդունենք, որ ճիշտ ապրենք ու ճիշտ ապրեցնենք։ Տես, այսօր մարդկությունը ավելի Աստծուց հեռացած է, չէ՞։ Առաջ ասում էին Աստված խանգարում,
Օրինակ, հենց մեր պետականության վերաբերյալ է, քանի անգամ ենք լսել, մենք որ քրիստոնյա չլինենք, գիտեք ինչ կլինենք, ինչ կլինենք. Երևի հիմա չենք կամ այդ ասողները թող բարի լինեն ասելու, քրիստոնեությունը ինչ վատ բան ա տվել որևէ մեկին, կամ մեր ազգին պարտադրել ա այդ պատերը անենք, մենք այսօր հայտնվել ենք այդ ծայրահեղ վիճակում. Ոչ մի լավն ա տվել, ուղղակի մեր հպարտությունը, ոնց թե ես ինձնից վեր ընդունեմ Աստված կա, ինդունի. Երբ դու չես ընդունում Աստծո գոյությունը, ավտոմատ մնում ես մեկ ուրիշի ենթակայության տակ, որի անունը Սատանն է, ճիշտ է թե չէ, որի համար, ոնց որ Մաթեոսի 25-ում կարդացին, դժողքը պատրաստված էր Սատանայի իրաչար հրեշտակների համար, դու կամովի գնացել կերանում ես նրանց, գնա։ Եթե ոչ արարիչ, ոչ ծնող, ոչ փրկիչ ես հաշվի առնում, բանտեղ պտի գնաս, բանը պտի գնաս։ Եվ ես մարդել ասում է, ամուսնության կյանքում է, կտնաս խելքը չի հասնում, ծուկի արի Աստծուն է, ուտենանք իմաստություն չի տա։ Դիր ասա խելքը չի կտրում ինչ անել, ոնց լինի, որ լուծում ստանա այս հարցը, ու Աստված կան։ Են օրը զրուցում ենք, մեկին ասեցի սխալ ա էլի, ասում ես յոլա տարեք ձեր կանոց, ասես բա ինչ ասենք, ասենք գնացեք բաժանվենք, հետու չես ասում, բայց այդ քայլերն են տանում դրա։ Մենք չենք կարա Աստծո պատվիրանից դուրս պատվիրաններ օգտագործել, որոնք օգուտ տան, այդ տված օգուտներն են ժամանակավոր, էլի մի օր փլուզվելու ա, եթե բացարձակ ճշմարտության վրա չերևի։ Բայց ինչ անիշն է, որ երլատա կնոջ երլատան։ Քեզ տիպելով հարմարվել, դա ինչ էր հիմա։ Եթե պտի մի քանատ ունենաս, որ մեկն է յոլան։ Ես չիշտ եմ ասում։ Չէ, հիմա կարաս մեկն է ունենաս։ Չէ, մեկն յոլա չես կարա տանես։ Ինչի։ Չես կարա, որտե մարդ ուզում է ինչ-որ նորմալ ընտանիք ունենա։ Եթե Աստծո զորություն, Աստծո նախախնամություն, Աստծո ձեռը չլինի այդ ընտանիքների վրա, ինչ ուզում ես արա, յոլա տա, ինչ ուզում ես արա, դա ես ուր այդում։ Նայեք, ես ձեզ մի բան եմ ասեմ, մարդիկ կան, որ Աստծո գոյությունն են չեն ընդունում, բայց չէ որ խճմտանքով Աստվածային ճշմարտությունները գիտեն, իրենք այդ խճմտանքով ճիշտն են ապրում, ու այս երկրի վրա օրհնվում են, բայց կարիքի մեջ չեն օրհնվում։ Սա նաև ապացույցը, եթե անհավատ մարդը իր մեջ այդքան բանը ունի, բա հավատացյալը ինչ կանք ունենա, եթե բացարձակապես այդ խղճի Աստծո բացահայտ պատվիրանի գործելակերպի մեջ Աստծո ճշմարտությունները իրականացնեն։ Ճիշտ ա՞, թե՞ չէ։ Բայց մեկտեղ էլ որ ասում որ հոնորակի դեպքում մենք կարող չէ թողնել կնոջը։ Հա։ Շնության պատճ։ Շնության պատճ։ Մնացած դեպքերում փոխած չէ դիտանդես։ Կինը խաչ չի էլ կարա դառնա։ Արշոտյանի, եթե դու ճիշտ ղեկավարես, նայեք, Այրուծը անմեհի կենթանի է, վագրը, մարդը կարողանում է իր դրվածքով կապվի նման նրան աներտային ինչ-որ ինքն ա ուզում, ճիշտ ա, եթե անբան ամեհի գազանին մարդը ի վիճակի ա բան անելու, մի կնգա չի կարա։ Կամակոր կնոց ոնձ արում է,
Գիտես ինչի եմ վստահ ասում, Համո ջան։ Ոնց որ մի քիչ առաջ ասեցի։ Ձերնին էլ վեր է սպասում, ուշս չի պատում։ Բանականությունս չի երիկում։ Ծուկի ես գալիս աղոտ քեզ անում։ Աստված քեզ զորություն ա տալիս։ Բայց դա մի անգամ կներես Սերժո, այդ որ ասում եք, չէ՞, Ջեմակուր, դա ոնց որ մի անգամի հարց չի ձեռնես բարձրացնեմ, ասեմ Աստված զորություն տուր լինի։ Էդի քո ապրած ճիշտ տարիների արդյունքն է, որ գա այդ պահը, դու խնդրես Աստված անի։ Մարդը ոնց որ չի ապրում Աստու համար, հենց ընկնում է նեղը, նոր այդ ժամանակա ձեռքերը վերև հանում, ասում Աստված ջան օգնի։ Բայց ուրախ ազատ օրերի մեջ հետ այդ Աստուն չէիր դիմում, չէիր մոտենում, Աստված քեզ ոնց սովորացնել այդ բան։ Ոնց որ Աստված ասում էլ է, մենք կարողություն չունենք լսելու։ Օրինակ առաջի գլուխը, որ Սաղմոսի կարդացինք, ասում է մի օր պիտի գա, որ ինձ ավոթեք ու ես չլսեմ։ Ինչու՞, ոնց է գալու այդ օրը։ Ասում է դուք իմ ճամփեքից, իմ օրերի չեղվելու եք գնա, չարիքի հանդիպեք, խնդրեք չլսեմ, բայց էլի բացի տեղ Աստված մեզ թողնա։ Եթե դառնաք իմ ուզած ճամփեքով գնաք, էլի կողորմի։ Ինքը արդ բանը գործնական։ Օրինակ ես ձեզ մի ուրիշ բան եմ ասեմ։ Քրիստոնեական կյանքում, ամուսնական կյանքում ձախողված մեկը տարիներ անցան էս, ասում են, բա ես կան ժամանակ դու հակառակն ես ներկայացրել այդ կնոջը, ասում են կփոխվի, չփոխվեց, ասում են, բա էլ ի՞նչ անեի։ Աստված մեզ եկեղեցի ա տվել։ Ասում եմ, մեկին հանդիմանում ես, չի ընդունում, չի ասում, որ երկին է կրնիչան է, մեկին, ցանկացածին, երկու-երեք հոգու ներկայությամբ հանդիմանում ես, չի ընդունում, բար եկեղեցում։ Երբ եկեղեցում, բանով էլ այդ մարդը այդ ամբարիշտը կմնա, այդ հարցը պատված է, այդ մարդը մարդկությունից դուրս է շպրտում։ Երբ նա տեսնում է հասարակությունը արդեն մերժում է իր արածները, խեղճանում ու գալիս է կարդականում։ Այսօր ցավալին է նա, հասարակությունը այս իր գործունեությունը ծավե դրել է մի կողմ, մնացել են անհատներ, ու մուժը պատում են մեկի ծառում դրվում դգրան։ Համաձայն են թե չէ, բայց հասարակությունն է, որ ուժալի։ Ես մի բան հասկացա, որ Աստված մարդուն ստեղծելուց տվեց նաև կենցաղավարության մատ օրենք, մարդը ոնց պետք է ապրի, որ մի քիչ որ մտածում ես անհատապես մարդուն, անհատապես մտածում ես մարդը, բայց ծնվել ենք ամեն մեկս անհատապես ինչ-որ քրիստոնեական ուղղությամբ, եթե գնանք անենք ինչ-որ մի լավ բան, մնանք Աստծո կամքի մեջ, որպեսզի արժանանք Աստծու ողորմությանը։ Բայց հետո դեռ այդ մեկ տեղ գալիս է, որ ես դա մենակ չպատի, ուրիշ էլի առաքելություններ ունեմ, որ ես պետք տանը կազմեմ, ժամանակություն, եվ այլ մարդկություն, ինչպես Ադամից և Եվայից ծնվեցին միլիարդներ, իր միլիարդների մի մասն էլ, կամ մի մասը ստեղծողներ անգամ ես եմ։ Սրանք օրենքներ են, կտրուկ օրենքներ են, որ պիտի փոփոխության անգամ ենթակա չեն, ոչ մի փոփոխության ենթակա չեն, ուզում է 1000 տարի անցնի, 1000 տարի անցնի։ Սրանք օրենքները, որ ժամանակի ընթացքում, եթե սրանցից որևէ մի բանը տեղից շարժում ու փոխվում է, նույնը թե տան կենտրոնական սյունը տեղից հանես, շարժս կփլի։ Եվ հիմա մենք ասենք, ինչ-որ մեծ բան չենք անում, պարզապես մենք կրկնում ենք այդ օրենքները, ուզում ենք ասենք, սա է մեր օրենքները, մի խաբեք չարի երկրորդ ստեղծող օրենքներից։ Այո, կա սրա հակառակ, որպես ալտերնատիվ վայրը, դա չարը, որ ստեղծում են ինչ-որ մի բան, ստեղծել ավելի գայթակղիչ, մերսեդեսներ, պեսին,
բանկեր, կազինոներ, լսում, չգիտեմ չէ, սրանք կայթակղեցնեն, մեզ շեղեն է սունից։ Հիմա պարզապես նոր գյուտ չի արվում, պարզապես մը գիտես մի շեղ, այս ենց գնա։ Դժվար է ինչ է, կուկին ապտի գովես, լիսին ես և այլ եվ, մեզ բան չէ, մարդիրանք են գնա ասում, սիրի կամ կրերը գսիր, կրերը, մեզ մա խոպ չի ասըմ, խատիկ եմ ասիր։ Հա, բես նորմալ բան է, նորմալ, բայց է նորմալի մեջ մեր մի քիչ ինչ-որ բաներ ենք տեսնում, բանի չարմաչում ենք ասում։ Ջերմակուր, որպեսի չշերվեն թեմայից, այսօր մեր հետաքրքիր բան կորնեք, ասում եմ, սիրիր կնոջուտ, մենք սկսում ենք բաներ փնտրել, բեսի, մենք պետք է հետ գնանք, դնենք մենք ինչ ընտրություն ենք կատարել։ Օրինակ, այս ամեն ինչը սկսում է, թե դու ինչ արժեհամակարգ ես բանալել քո համար, ինչ արժանիքներ ես հաշվի առել, որ դու ընտրել ես քո կողակցին։ Այո։ Եթե դու ճիշտ համակարգի մեջ չես փնտրել, որ ճիշտ չես ընտրել, բնականաբար կյանքդ պետք է կորցանվի։ Օրինակ, ժողովրդական խոսք ասում եմ, մտավ ախորի մեջ էշի դուն չփաճեց։ Այսօր մենք ախորից չենք գին ընտրում։ Ու պետք է իմանանք ինչ ենք ընտրում։ Մենք կյանքի, մեր կյանքի կեսը պետք է ընտրենք։ Օրինակ, Մերսեդեսը չենք ընտրում, որ հետ ամուսնանանք։ Կամ պապայի փողերը, կամ շատ բաներ։ Եթե զգում ես, որ ասենք որպես քրիստոնյա, տեսեք իր այդ աղջիկը այդ օրիորդի առաքինությունն ու իրավատրել է, բնականաբար կյանքը, եթե Քրիստոսի շավերների մեջ են հաստատ մնացին, սահուն գնալու է։ Ես ձեզ մի բան ասեմ, ես ներկա դասագրքերը չեմ ասում, մեր սերունդի դասագրքերը, տարականի դասագրքերը, հլը տեսեք ինչ օրինակներ էր նկարագրվում, մի եղի սովոց ուրակի պես, միշտ դեպի քեզ, միշտ դեպի քեզ, հապա եղի սովոցի պես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի նա, ինչի, որ ամեն ինչը մի ուզենա քո համար, հավասար, եւ դու եւ դիմացինը, կամ, ասման գնաց, գործի պտի ընդունվեր, գլխարկներ ընգաց, վերցրեց, կախեց, ես արեց, են արեց, մարդու մեջ մտածողություն, ոնց որ ես մարդն անցում, գործնական քայլերում ինչ էր անում, որովհետեւ մեր կյանքը մենակ բարերով, խոսակցականով չի ավարտվում, գնում են գործնական քայլերի, չէ՞, դու հաշվի չես առնում, նա կոկիկ տեղնանստում, թե թափած, նա կեղտոտն ընտրում, թե մաքուրը, քո ասածին ում ես ընտրում, էդի հաշվի չես առնում։ Հիմա ես ես մի բան ասում եմ, ասման կրկնակի դերձանը ամուրա, Երակին էլ ամուրա։ Եվ այս մարդը մի հատ գիրք ունի, ուրեմն էսի մի տեղ իրա քարոզի մեջ օգտագործում է, որ կրկնակին այդ պարանգը երկու տակ ամուսած, չէ՞, եթե ասում է ամուրա, բայց որ երակի, այդի շատ ամուրա, մի մարդ գալիս ասում է, լսի, ես պարանակուրծ եմ, դու ես գաղտնիքը որտից գիտես, ո՞ր չգաղտնի, որ ասում է այդ կրկնակին ամուրա, բայց երակին շատ ամուրա, ո՞ր չգաղտնի, կա դրա մեջ, ասում ո՞ն, բա դու քարոզի մեջ չգիտես, դրա մեջ ինչ գաղտնի կա, պարանագործները փորձել են, երկու տակ պարանը կարող ես շատ ձգես, կտրես իրարից, բայց որ երեք տակ ես գցում պարանը, այդ ինչ կան էլ իրարահանը մի չես կարապոկես, և ինքը ինչ ասում, այդ կրկնակին ամուսիններն է, Երակի, որ թողում ես աստված էլ հյուսվել քո ընտանիքի մեջ, էդի էլ անհնարակոգելը, դեր չեն ամուսնացել, բանն են, Քրիստոնյա երկուսն են, նա կաղոտքով են իրանց բանը, իմ դերելերը չեն, մի քիչ առաջ դուրս է չեք ասեցի, մենակ աղոտքին արել ասեն, ծակածը բան չէ, էլի առաջ հայացքի սիրահարդ էր բան, ոչ եմ քեզ սիրում եմ, կա զույ ես, չկա զույ ես, նեք բան է, հիմա տենց չեմ մտածել, ինակ անտապ ես ասնեմ, իմ նշանած մին ասնեմ արյաղոտ, կամ ետ աստված կամենա, ես կեզ ոչ մի բան չեմ ասնեմ, աստվ առաջնակտություն դա ունի, ու կնի
Şatır ինձ mi? Kovacı tağı iner bunu sen. Biraz de park astu, biraz vastan uğraş patlayan kamyonca. Ama es para gelen bu zehimana mı? Ya sen vunsel de ya sen merak para mı çe? İnan kapaşkar açın ya, açın canan çe. Ya sen namusnas sen park astu etmen canan çe. Ben imanım, imana sanes es vunsel ni o çimanas o tından ikaz mı zedi vunsel es para gelen. Olinak, yeter yesin ki an ki tankat has bena davarım. Arabel amusnutine vurasın ama բաներից մեկն է քան մենք այսօր կարողանում ենք պատկերացնենք հենա դուք եկեք նմանությունը տեսեք ամուսին ու կին Քրիստոս ու եկեղեցի հավատացեք մենք չենք պատկերացնում այս ինչի է նմանացնում բայց օրինակ էդի լավ է սակայն բաներ կա մենք ուշադրություն պետք է դարձնենք ես քրիստոնյա եմ Աստված ասում է, դա դար քոսկիտ համար է ես պատասխան տալիս, տալու։ Ես գնում եմ մեկին եմ ընտրում, ամբախ, զամբախ խոսացով։ Հետո ես նախ սրտում եմ, ասում ես մարդ ախի չգիտի, որ դա դար քոսկի համար է լավ պատասխան տալու։ Խի բայի ճշմարտությունը մինչև ամուսնանալուց չգիտի։ Օրինակ նաև ես քեզ մի բան ասեմ, Եկավ մեկն էր գալիս մեր մոտ, լավ է, հիմա չի գալիս։ Հա, եթե մարդը գալիս է ու չի փոխվում, նրա չգալը գալիս, լավ չի։ Այս գիտեմ ես։ Հա, որ անկապ ես լավն եմ։ Չէ, ես եմ մի ուրիշ նմուշը, ուրեմն սա գնում եմ քուրեմ հարևանի, աղջկա ցույց է տալիս։ Թե եթե հարվ բան ես, կուզես ընկերություն առամ, տես ինչ աղջիկը, ուզենք, ուրեմն որ սրանք սկսում են ընկերություն անել, իս հարևանի աղջիկը համարում է այս ընկերություն անելը, որ ինքը ինչ ուզենա, արդեն կարա իր հայտ բերի։ Հետո ես քուրը մերը կարում ասում են, ես շուտ կամ ակոր աղջիկա, այդ աջանքով չունես, արի, մեր հասապուսը լավ ակենք։ Հա, չի ասում ա, ես իրան կփոխեմ, ամուսնանում են, եկավ 4-5 տարի անցավ, բաժանվում ա, գրացել են, եկել են, մեզ էլ են կանչել, գալիս ա մեր խումբը, Գևորգ ասում են, այս աղջիկը նոր դարավ կամ ախոր, ասում ինչն ես պատճառաբանում, որ անում են, բաժանում են, Կամակորը ապարկում գետիններ, ուրեմն ես աղջիկն ինչ բան ուներ, ինչ իր խոսքով չէր, պարկում են գետինը, ո՞նց էր տալիս էր գետինը, մի չէ, բոլորը չհարապեն, ասին լավ ու ասաց, հա, դեռ չի կա, դե դրա տղամարդը լավացել է, ասում եմ ասում լավ նոր կամակոր դարավ, չէ ասում, դեռ մենք ընկերություն էինք անում, Իմացան ասեմ, հանա որ իմացան, բա ինչ մտածին, որ հետ ամուսնացան, հետ մարդ իրակարմիր, կաշին չի փոխել, հիմի քո ուզանց միջա, ասմ այն ժամանակ ես մտածեցի կբերեմ կդաստիրակել, ասմ եմ Գևորգ, քանի տարեկան էր հետ դաստիրակողը, 19, ասի դե ուրեմն 19 տարի չես բաժանվել, Հաստիրակիրլ ես հնտենանք ինչ անինը, 19 տարի որ լրան է, որ կորոշենք, ինչ անենք, ինչ չանենք, երբ հեմն մենք մեզ պնենց մեզ բաներ ենք վերապահում, ամարդ առառաս, դուք ինչ չես կարում դաստիրակես, այդ ոտ որայա, կին կասես, ամուսին կասես, կեզնից դուրս անձնավորությանը, ոնց ես դու տենչուր դաստիրակելու Գիտես սերն էլ, եթե սերը մենակ զգացում ասաց, նա սերը շատ մեծ կամ միակողմ այն, մենք պատկերացնում ենք, չէ, ընդունում եմ, եթե դու սերը մենակ էլ զգացումի կողմ ես պահում, իսի համասարը կշումը չի, դու իմանաս հնասներով ես գնալ, եթե շրջապատ
չպետի հարգվես կնգայերեսից, ընգերը որ դուրսը պետ չհարգվես էրես կնգայերեսից, այդ ամեն ինչը էլ ասպես չէ, սիրում ու մնա, դրա համար մենք պիտի զգացումը, գիրքը, դատողությունը, գործելակերպը, ամեն ինչի իր ուրույն բնագավառում ուսումնասիրենք։